Ուսումնական տարվան ընթերաջ կրթության եւ գիտության ոլորտի պատասխանատուները նախամփոփում են ընդունելության քննությունների արդյունքները։ Նախարարի տեղակալ Հասմիկ Մինասյանի գնահատմամբ նախորդ բոլոր տարիներին բարձրագույն ուսումնական հաստատություններ դիմաց եւ քննությունների ծամբավարար գնահատականներ ստացած դիմորդների թիվը չեր գերազանցում 30%-ը։ Այս տարի պատկերը մի փոքր այլ է։ Կարող եմ նշել, որ հիմնականում թիրախային էին բնագիտական մասնագիտությունները, օրինակ աշխարհագրություն ծամբավարար են ստացել մոտ 37% դիմորդները, կենսաբանությունից 49% դիմորդները նույն ձևի ստացել են 7.5-ից ցածր գնահատական, քիմիայից, ֆիզիկայից 49% են ստացել ամբավարար, և շատ այդպիսի ընդգծված ամբավարար, այդպես կոչված պատկեր էր հայոց լեզու միասնական քննության արդյունքներով ամբավարար են ստացել մոտ 54% դիմորդները։ 120 շրջանավար դիմել է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից Արցախի Հանրապետությանը հատկացվող անվճար նպատակային տեղերով մրցույթին մասնակցելու համար։ Արցախի Հանրապետության բարձրագույն ուսումնական հաստատություններում սովորելու համար հայտ է ներկայացրել 437 դիմորդ։ Արցախի պետական համալսարանի դիմորդ են հանդիսացել մոտ 358 հոգի, Շուշիի տեխնոլոգիական համալսարան ունեցել է 29 դիմորդ, Գրիգոր Նարեկացի համալսարանը ունեցել է 35 դիմորդ և Մեսրոպ Մաշտոց համալսարանը 15 դիմորդ։ Ընդհանուր առմամբ մենք ունեցել ենք հաշվեգրված դիմորդների, ընդհանուր առմամբ մենք ունեցել ենք 373 արդեն հաշվեգրված դիմորդ, որոնք շուտով բուհերի ռեկտորները արդեն կհրամանագրեն և նրանք ներկայանան առաջի կուրսի ուսանողներ։ Արցախի պետական համալսարանում եւս խոստովանում են, որ 2022-23 ուստարվա ընդունելության քննությունների արդյունքները գոհացուցիչ չէին։ 358 դիմորդից այս տարի մայր բուհում հաշվեգրվել է 270-ը։ Ինչպես նախորդ տարիներին, այս տարի եւս մեծ թվով դիմորդներ ունեցել ենք անգլերեն լեզու և գրականություն, թարգմանչական գործ, ֆինանսներ և կառավարում մասնագիտություններում նախորդ տարիների համեմատությամբ այս տարի բավականին քիչ են եղել դիմորդների քանակը, և ինչպես միշտ բնական գիտությունների գծով, կենսաբանություն և քիմիա, ֆիզիկա և մաթեմատիկա, աշխարհագրություն, այդ մասնագիտություններում բնականաբար և քիչ են եղել դիմորդները, և ըստ այդմ ընդունվածների թիվը քիչ է։ Գրեթե բոլոր կրթական ծրագրերում մնացել են թափուրտ տեղեր, այդ թվում նաև անվճար։ Ունենք 17 կրթական ծրագիր, որոնցից 15-ում ունեցել ենք թափուրտ տեղեր, այդ թվում նաև անվճար, 59 անվճար տեղ։ Քննություններից դրական միավորներ ստացող դիմորդները կարողացել են մասնակցել թափուրտ տեղերի մրցույթին, սակայն այդ թիվը այդքան էլ մեծ չի եղել, ըստ այդմ հաշվեգրվել է 24 դիմորդ։ Մինչև օգոստոսի վերջը ընդունելության քննությունները շարունակվել են Շուշիի տեխնոլոգիական համալսարանում։ Այս օրերին շարունակվում է մագիստրատուրայի երկրորդ փուլի առկա ուսուցման համակարգի, ինչպես նաև մագիստրատուրա հերակա ուսուցման համակարգի, միջին մասնագիտական կրթական ծրագրի և բակալավրիատի հերակա ուսուցման համակարգի ընդունելության քննությունները։ Ավարտել եմ մագիստրատուրայի առաջի փուլի ընդունելությունը, ունենք 31 մագիստրանտ, ավարտվել է նաև բակալավրի առկա ուսուցման համակարգի ընդունելությունը, ունենք 30 ուսանող։ Արդեն երկրորդ տարին է Շուշիի տեխնոլոգիականում կյանքի է կոչվում պիլոտային ծրագիրը։ Այն միասնական քնության անցողիկ շեմը չհաղթահարած դիմորդների համար է, ինչպես նաև այն շրջանավարտների, որոնք ընդունելության համար չեն հասցրել դիմել գնահատման և թեստավորման կենտրոն։ Պիլոտային ծրագրով թույլատրվել է մեզ 5 մասնագիտության ընդունելություն, ընդունելությունը իրականացվելու է հարցազրույցի միջոցով, որն էլ տեղի ունենալու օգոստոսի վերջին։ Պիլոտային ծրագրի 5 մասնագիտություններն են՝ ագրոնոմիա, սելեկցիա և գենետիկա, անասնաբուժություն, ռադիոտեխնիկա և կապ, արդյունաբերական և քաղաքացիական շինարարություն, քաղաքային ենթակառուցվածքների նախագծում։ Շուշիի տեխնոլոգիական համալսարանում այս տարի առաջին անգամ միջին մասնագիտական կրթական ծրագրին կից գործելու է նաև իրական դպրոցը համակարգերի տեսություն մասնագիտությամբ։ Ավարտելով իրական դպրոցը, շրջանավարտները ստանալու են Շուշիի տեխնոլոգիական համալսարանի դիպլոմ համակարգաբան որակավորմամբ։ Իրական դպրոց կարող են ընդունվել 9-րդ դասարանն ավարտած բոլոր աշակերտները։ Արմինե Պետրոսյան, Անի Ավանեսյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։